եւս մեկ անգամ Կիրակի այսօրը եւ այսօր այս Կիրակի գեղեցիկ օրով պիտի քարոզվի սիրո մասին։ Այսօրվա մեր օրը տրված է Աստծուն որպես մեր կողմից աստվածային սերը վայելելու եւ որպես Աստծո կողմից մեզ աստվածային սերը վայելելու եւ այսօրվա մեր թեման է լինելու մեծն սիրո մասին, քարանկյուն սիրո մասին եւ մի փոքր ուզում եմ Տիրոջս աղոտ կանել, որպիսի այն ինչ որ այսօր ծրագրվել է, սա մի փոքր բարդ սխեմայով է այսօր խոսքը քարոզվելու, բայց ես հույս ունեմ, հավատում եմ, որ ամեն բան կլինի հարիր, ինչպես որ Աստծո կամքն է, եւ ուզում եմ Տիրոջս խնդրել մեկ կարևոր բան. Տեր Հիսուս, դու ես տվել այս խոսքը, այսօր մեզ, ինձ, ձեզ, եւ ուզում եմ, որ Տեր Հիսուս քարոզվի այնպես, ինչպես որ դու կկամենաս Ուզում եմ, որ քարոզես դու Սուրբ Հոգի, քո կամքով, լռեցնես այն բառը, ինչ որ պիտի լռեմ, եւ խոսես այն բառը, ինչ որ ցանկանում ես խոսել, Տեր։ Եվ ես ուզում եմ ամբողջ իմ սրտով ասեմ, հավատում եմ քեզ, Տեր Աստված, հավատում եմ, որ այսօրվա խոսքը շատ մարդկային սրտեր է փոխելու։ Հավատում եմ, որ այսօրվա խոսքը այն սիրո մասին է աստվածային, որ ինչ որ մեկիս, սկսած ինձանից, սրտին կհպվի եւ կառաջնորդի դեպի քո տակուկ գիրկը Հիսուս։ Փառք եմ տալիս քեզ Սուրբ Հոգի որպես քարոզիչ եւ շնորհակալ եմ այսօրվա համար։ Սիրո ավետարան սիրելիս։ Սիրո ավետարան։ Եթե երբևիցե իմացել ես ու լսել ես, որ սիրո ավետարանը դա Հովանես Առաքյալի աշակերտի ավետարանն էր, Տիրոջմով գրված, Այսօր մենք ամբողջ ժամանակ խոսելու ենք այդ սիրո ավետարանից։ Այսօրվա մեր սերը քարանկյուն սիրո մասին է, աստվածային եւ երկրավոր սիրո մասին է, որ մենք այսօր քիչ հետո կհասկանանք։ Եվ մինչ այդ ուզում եմ Տիրոջս երկրպագել։
գնում էր նա Գողգոթա եւ անընդհատ երկինքեր նայում բայց մի խոսք կրկնում էր նա սրտին քո Որդիս ես խաչվում է քեզ համար խաչը ուսին գնում էր նա Գողգոթա եւ անընդհատ երկինքեր նայում բայց մի խոսք կրկնում էր նա սրտին քո Որդիս ես խաչվում է քեզ համար Մեղի և մորշի ձայնը դեռ լսվում է Մարդիկ դեռ գոռում են խաչել նրան Բայց ուրը բայրունը հոսում է հենց քեզ համար Որ դու ապրես դու հավիտյան Մեղի և մորշի ձայնը դեռ լսվում է Մարդիկ դեռ գոչում են խաչել նրան Բայց ուրը բայրունը հոսում է միայն քեզ համար Որ դու ապրես դու հավիտյան Որ դու ապրես դու հավիտյան Այո, սիրելիս, այն սուրբ հայրունը հոսեց քո հավիտենական կյանքի համար։ Չեմ կարծում, որ երկրավոր կյանք այնքան կարևոր է Տիրոջը, քան թե հավիտենական դրախտը եւ դժոխքը, այն է կարևոր Տիրոջ համար։ Եվ ինչպես ասեցի սիրելիս, այսօրվա մեր խոսքը քարանկյուն սիրո մասին է։ Սիրո ավետարան Հովանես Առաքյալ Տեր Հիսուս Քրիստոս։ Ես ուզում եմ մի փոքր նշել, Հովանես Առաքյալը նա ամենաերիտասարդ աշակերտներից մեկն է եղել Քրիստոսի։ Ըստ Աստվածաշնչի կարող ենք մենք եզրակացնել, որ նա եղել է գրեթե 15-16 տարեկան։ Եվ այդպես նա եկել է Տիրոջը։ Եվ նա այնքան է սիրել Տիրոջը, եւ ասեմ սիրելիներ, ընդհանրապես մեր Տերը անշահախնդիր է, գիտեք, եւ նա սիրել է բոլորին, նա նաեւ սիրել է Հուդային, Հուդա մատնիչ Իսկարովտացուն, նրա համար տարբերություն չեն եղել ովքեր, բայց ասեմ, որ Հովանեսը իր մեծն սիրով հաստատեց ընդհանրապես թե որքան է նա Տիրոջը սիրում եւ այսօր ես ուզում եմ որ այսօր այս խոսքից հետո ամենաուշը բոլորս գտնվենք որպես Հովանես բոլորս գտնվենք մեկ անձ մեկ աշակերտ մեկ հավատացյալ մեկ քրիստոնյա որ կարողանանք Հովանեսի նման սիրել մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին քանզի սերը ամենակարևոր քայլն է հավատացյալ եւ քրիստոնյայի կյանքի իմացեք, սա ամենակարևորն է, ոչինչ այս աշխարհում, ոչինչ չի կարող մեզ սարքել կատարյալ լիարժեք քրիստոնյա, եթե ոչ սերը, միայն սերը։ Եվ ուզում եմ սկսել այս խոսքը առաջին Հովանեսից, երկրորդ գլխից։ Կաշտում եմ 16-17-ը։ Այստեղ այսպես է ասում, եթե մեկն աշխարհքը սիրե, հոր սերը նրանում չէ, որովհետև ամեն ինչ որ աշխարհքնումն է, մարմնի ցանկությունը, աչքերի ցանկությունը եւ այս կյանքի ամբարտավանությունը հորիցը չէ, այլ աշխարհքիցն է։ Եվ աշխարհքը անցնում է եւ նրա ցանկությունն էլ, բայց Աստծո կամքը մնում է հավիտյան։ Հովանեսն ուզում է ասել, որ աշխարհքը սիրողը սիրելիս, այսինքն Տերն է ուզում ասել, եթե դու եղար ոմն մեկը,
որ աշխարհը սիրեցիր Աստծուց առավել, որ աշխարհը սիրեցիր, որպես կուրք պաշտեցիր այս աշխարհը, ես ասեմ քեզ, որ մարդու մեջ գոյություն չունի, այդ տեսակ մարդու մեջ գոյություն չունի Հայր Աստծո սերը։ Քանզի դու չես կարողանում համ աշխարհը սիրել, համ Հայր Աստծուն սիրել։ Սրանք տարբեր բաներ են։ Մենք չենք կարող բացատրել եւ ասել, գիտես դե, գիշերը, բայց գիշերով է կարող է լույս լինել, ոչ սիրելիս, գիշերը մնում է խավար, ցերեկը մնում է լույս։ Երբ որ մենք ասում ենք աշխարհ, լավ ստույգ հասկանում ենք, որ աշխարհը մեզ երբեք չի կարողացել իր սիտերով երբևիցե լուսավորել։ Դու ոչ աշխարհիկ մարդ կարող ես լուսավորվել աշխարհում, ոչ էլ քրիստոնյա լինելով։ Աշխարհը չունի այն սերը, որ կարողանա քեզ տա։ Աշխարհն ունի ամբարտավան աչքեր, եւ այսօր ես չեմ ուզում խոսել աշխարհից, ուզում եմ խոսել իմ եւ քո մասին, քրիստոնյա անձ։ Ինչ է մեր խնդիրը ընդհանրապես, ինչ է մեզանում բնակված, որ մենք չենք կարողանում լիարժեք ապաշխարել եւ մեր սերը Տիրոջը տալ, թվում է մեզ հեշտականորեն։ Եվ հույս կունենա, որ ինձանից չես նեղանա, քանզի խոսքը լինելու է դիպուկ, ամբարտավան աչքերը մեր ամբարտավան աչքեր առաջնահերթ, ում ուզեց, որ պահին էնպես էլ կնայի։ Սա մարդկային էություն է, գիտեք, ընդհանրապես աչքերից է գալիս ամեն մի լույս եւ խավար։ Եթե ուզում ես հասկանալ, թե դիմացինդ ով է, մի պահ ուշադիր կնայես նրա աչքերին եւ կհասկանաս, թե ինչ է բնակվում նրա մեջ, որովհետեւ երբ որ ինչ որ մենքը ունքերը այսպես կիտում է եւ այսպես մի տեսակ հայացք ունի իր մեջ եւ փորձում է քեզ նայել այսպիսի հայացքով, դու հասկացի, թե ինչ է նշանակում նրա ամբարտավան աչքերի հայացքը, սա առաջինը։ Ստախոս լեզու, մենք լավ ենք հասկանում, որ սկսած քրիստոնյաներից դու քրիստոնյա մարդ, ես քրիստոնյա անձս կամ ինչ որ մեկ այստեղ, որ սուտը մեր լեզվի վրայից անպակաս չէ։ Մենք ստում ենք։ Ես ասում եմ, աշխարհի ամենահեշտ բանն է դառնալ քրիստոնյա եւ չստել։ Դու ասում ես ոչ դա անհնար է։ Աշխարհի ամենահեշտ բանն է սիրելիս։ Ինչու համար եմ ես բազում անգամներ քարոզել, որ դու պիտի լինես Աստծո եւ աշխարհի համար թափանցիկ։ Իսկ ինչպես կարող ես լինել թափանցիկ, եթե սուտը մեզանից անպակաս է։ Եթե մեր լեզվին կպած է այն սուտ խոսքը, որ ամեն տեսակ, ամեն մեկին մենք ցանկանում ենք մեր ստով մեր ամեն ինչը առաջ տանել։ Որն է։ Ինչու է մեր կյանքերում այսպես լինում։ Ինչու է ամենաշատը ստում քրիստոնյան եւ ոչ թե աշխարհիկ մարդը։ Ասեմ քեզ, ստեցիր ինձ, բայցո Աստծուն էլ չես ստի։ Խաբեցիր ինձ, համոզեցիր ինչ որ մեկ բան, բայց դու Աստծուն կարող ես ստել եւ համոզել Տերը, սրտերը քննող Աստված է։ Անմեղ այրուն թափող ձեռքեր, ո՞րն է սա։ Ես չեմ ասում, որ դու մարդ ես սպանում, ոչ։ Բայց որքան խոսակցություններ, որքան վեճեր, որքան խնդիրներ ընտանիքների մեջ, այո, հենց քո ընտանիքում քրիստոնյա անձ, հենց քո ընտանիքում վեճերն այնքան շատ են, եկեք ու հասկանանք, թե ինչու են աշխարհիկ մարդիկ ավելի հանգիստ, քան թե քրիստոնյաները, որովհետև ասեմ քեզ, Սատանան պատրաստ կանգնած է, որ ամեն ինչ փորձի խանգարի եւ քո հանգիստը խանգարի եւ վերցնում է ինչ որ մեկ ընտանիքի անդամ եւ սարքում է այն մի մեծն կռվի կծիկ եւ այսպես մենք էլ չունենալով մեր մեջ ժուժկալություն, եթե հասկանում ես ինչ է դա նշանակում, այսինքն ինքնատիրապետում բոցավառվում ենք եւ այսպես խայտարակ ենք լինում։ Մեկն էլ տեսնում է կողքից ասում է Սա է քրիստոնյա մարդը, սա է քրիստոնյա ընտանիքը։ Ես այսօր չեմ նշելու ոչ մի անգամ հավատացյալ անունը գետինն ընկած, խոսելու եմ քրիստոնյայից։ Չորրորդը, չար խորհուրդ հնարող սիրտ։ Մեր սիրտը բնությունից չար է, եւ դա նշում է Աստվածաշունչը։ Մեր էության ներսում բնակված է մեր սիրտը, եւ այն բնությունից է չար, եւ մեր սիրտը չար խորհուրդներ հնարող սիրտ է։Ից հետո մենք ցանկանանք մեր ինչ որ մեկ բանին հասնելու, հասկանալով, որ դա անհնար է, հասկանալով, որ դա ճիշտ չէ, ես չեմ կարողանում մարդիկ իմ երջանկությունը կառուցել քո դժբախտության վրա, որն է այն։ Չար խորհուրդ հնարող սիրտ, որ մենք փորձում ենք ուրիշի դժբախտության հիմքի վրա կառուցել մեր երջանկությունը, բայց դա չի ստացվելու, որովհետև այն քեզ չի երջանկացնելու։
իսկ չարության վազող ոտքեր, որը մենք լավ ենք հասկանում, ոտքերը վազում են մեր չարության։ Մեր ոտքերն այնքան արագ են վազում չարության։ Գիտեք, լեզվից հետո առաջ է ընկնում ոտքը, ամենառաջին լեզուն է։ Այն գեհենից բորբոքված կրակը գրված է Հակոբոսի գրքի մեջ, թղթերի մեջ։ Եվ հետո վազում է մեր ոտքերը արագ-արագ դեպի չարություն։ Մենք ընտարաջ ենք գնում մարմնի ցանկություններից դրդված, ինչու ենք մենք այս ամենը անում մեր կյանքում, ինչու ենք մենք այս ամենը նշված մեր կյանքերում դրդված ամեն ինչից անում, որովհետև մեր մարմնի ցանկությունները, թեպետ ասեմ քեզ, դու հավատացյալ մարդ պիտի լինեիր, քրիստոնյա մարդ ներիր ինձ, բայց քո մարմնի ցանկությունները դեռ պիտի վերջակետ դրվեր, դեռ այն պայից սկսած, երբ որ դու Քրիստոսի անունն առար քո բերանը, բայց նրանց կողը դրված է բազմակետ, ինչի մասին է խոսքը վերջակետ, ստելուն վերջակետ, թե ամբարտավան աչքերին վերջակետ, թե չար սիրտ հնարող լեզվին վերջակետ, թե մեղքին վազող ոտքերին վերջակետ, ոչ սիրելիս, այսօր աշխարհի տակ վազում են քրիստոնյա հավատացյալները չարության մեջ։ Այո, դու հասկացիր, որ սա է դա։ Ասեմ քեզ, աշխարհում շատ բազում մարդիկ կան, անցած անգամ ես թվեցի, որ օրենքով նրանք ապրում են եւ փորձում են ճիշտ ապրել այս աշխարհի վրա, բայց մենք քրիստոնյա լինելով կեղծավորություն ենք անում Աստծո հետ։ Մենք ասում ենք սիրում ենք քեզ Տեր, բայց մեր դրացուն ատում ենք։ Մենք ասում ենք սիրում ենք քեզ Տեր, բայց մեր դրացուն մենք անիծում ենք, չարախոսում ենք։ Սա չէ, սա ճիշտ չէ, մարդիկ։ Ճշմարիտն է, երբ որ մենք սկսենք սիրել իրարու։ Այսօր մենք խոսելու ենք ոչ թե շատ աշխարհի մասին, այլ խոսելու ենք աստվածային սիրո մասին, որն իրենում կրում է քար անկյուն։ Կզարմանաս դու։ Շատ հետաքրքիր մի սխեմա ունենք այսօր, որպեսզի քեզ խոսքն ավելի հասանելի դառնա, քանի որ երբ որ ես այն քարոզեմ օդի մեջ, կարող է դու այն չհասկանաս, բայց ուզում եմ, որ քեզ շատ հասանելի դառնա այսօր այն քարանկյուն սիրո մասին վերնագիրն է, որպեսզի հասկանաս, թե ինչ սիրով դու պիտի ապրես, որ իրականում դու կոչվես իրական քրիստոնյա եւ Աստծո զավակ, ես չեմ ասում սատանայի զավակ։ Քարանկյուն սեր, 4 տարբեր անձեր բնավ հավերժացված իրարու մեջ աստվածային սիրով։ Հիմա կասես ովքեր են դրանք, ինչ է նշանակում դա քար անկյուն սեր։ Եվ հիմա ես կաշտում եմ Հովհաննեսի 3-րդ գլուխը, որպեսզի մենք հասկանանք։ Երեսունչորս, 35-ն եմ կաշտում։ Որովհետև նա, որին Աստված ուղարկեց, Աստծո բանն է խոսում։ Որովհետև Աստծո հոգին չափով չի տալիս, Աստված կներեք հոգին չափով չի տալիս, Հայրը սիրում է որդուն եւ ամեն բան նրա ձեռքն է տվել։ Որին Աստված ուղարկեց, Աստծո բանն է խոսում։ Եթե ուղարկվածը խոսում է Աստծո բանը, եթե ուղարկված այդ անձը, որի անունն է Հիսուս Քրիստոս, եկավ աշխարհ եւ մեզ խոսեց սիրո մասին, եւ որ դու կբացես Հովհաննեսի ավետարանը եւ կկարտաս Հովհաննեսի բոլոր թղթերը, ես ասեմ քեզ, նշումներ եմ արել Հովհաննեսի 3 թղթերի մեջ նշված է 163 անգամից ավելի սիրեց, սիրո, սիրված բառը։ 3-4 թղթերի մեջ սիրելներ։ Սիրո ավետարան, ինչի մասին է խոսքը, որին Աստված ուղարկեց, Աստծո բանն է խոսում, Աստծո սերն է մեզ քարոզում եւ Հայրը սիրում է որդուն եւ ամեն բան հանձնել է նրա ձեռքերի մեջ։ Այո, ասեմ ընդհուպ այսօրվա խոսքն է հանձնել նրա ձեռքերի մեջ։ Եթե կարծում ես, որ ես կարող եմ այստեղ իմ ոչնչությունով կանգնեմ, ինչ որ երկու նախադասություն քեզ կարողանամ ասել, ես ասեմ քեզ շուտվանից իմ լեզուն կապ ընկել այստեղ, բայց ուզում եմ, որ իմանաս, որ այստեղ քարոզողը Հիսուսն է, այստեղ քարոզողը Սուրբ Հոգին է, որովհետև ինչ որ մեկ մարդ, եթե պարծանքով ապրի ու երբևիցե կանգնի, ասի, որ ես եմ քարոզում, քավ լիցի մարդիկ, քավ լիցի,
որովհետև ոչ մեկի մոտ երբեք չի ստացվի սիրո ավետարան։ Հանձնեց նրա ձեռքերի մեջ։ Այս քարանքյունները տարածքներ են, իրարից բաժանված անձեր են եւ իրարից տարբեր անձեր են։ Քար անկյուններ։ Ձախ վերևի հատվածում Հայր Աստծո անունն է։ Սրանք անկյունակարերն են, քար անկյուններն են, այո։ Եվ հիմա Հայր Աստվածը ձախ վերևում է, որդի Աստվածը աչի վերևում է, քրիստոնյա անհատական եմ գրել ոչ հոգնակի, անձը ներքևում է եւ աշակերտ Քրիստոսի աջ կողմում է։ Այս քառանկյունները սրանք անկյունակարեր են, որոնք սիրո նշանակությունն է մեծ ընկրում ամեն մեկի կյանքերի մեջ եւ մենք այսօր կհասկանանք ինչ է կատարվելու եւ վերջում դու հասկանալու ես թե որն է ընդհանրապես Աստծո կամքը եւ ինչու է Աստված կամենում որ այս քառանկյուն սերերը իրար հետ կցված լինեն։ Ես նորից եմ կրկնում, սրանք դեռ բաժանված անձեր են, սրանք դեռ իրարից տարբեր անձեր են եւ սրանք դեռ անկյունակարեր են, սրանց արանքում դեռ գոյություն չունի կառույց, դատարկ են։ Եվ մենք պիտի սկսենք քարոզչությունով այն կառուցել, վերակառուցել եւ հասկանալ։ Երկրավոր սերը, սիրելիներ, ես բազում անգամներ եմ ասել եւ քարոզել, այն էրոս սերն է։ Այն ընդհանրապես ոչ մի կապ չունի հոգու եւ սրտի հետ։ Ուզում ես դու այդ հասկանաս, երկրավոր սեր, լատիներեն կոչվում է այն էրոս սեր, որը սրտի եւ հոգու հետ ընդհանրապես կապ չունի։ Նա մարմնավոր կիրք է, նա մարմնավոր սեր է, զգացմունքներ են, որոնքով որ մենք չենք կարող երբևիցե Աստծուն սիրել կամ ասեմ ճշմարիտը քո դրածուն սիրել։ Սրանք մարմնավոր սեր է, էրոս սերը կիրքն է, մարմնի կիրքն է։ Այսօր կրակ եւ աղը կդառնա ծուխ։ Այսօր կրակ եւ աղը կդառնա ածուխ։ Այսօր բոցկրտում է, վաղը չեմիսոր մարում է։ Սա է էրոս սերը, մարմնի սերը։ Երկնավոր սերը այն ագապե սերն է։ Ես կուզենամ, գիտեք, ընդհանրապես ինքը բացատրություն չունի, ագապե սիրո բացատրությունը։ Վերջում կհասկանաս, թե ինչ է նշանակում այն աստվածային սերն է, ագապե սերը, որը որ ցավոք սրտի, ոչ մի քրիստոնյա դեռ մինչ այսօր չի կարողացել հասկանալ։ Եվ ես հույս ունեմ, որ այս բացատրություններով քո հոգու մեջ խորը կդաջվի ագապե սիրո իմաստը, քանզի եթե դու կոչվում ես քրիստոնյա Աստծո որդի, ապա դու Աստծո նման պիտի սիրես քո դրածուն։ Ինչպես տարբեր է գիշերը ցերեկից, այնպես տարբեր է ագապե սերը էրոս սերից։ Դու չես կարողանա երբեք ձև գտնել այն կծելու։ Դե ասել, դե ոչինչ, մարմնավոր կիրքերով ես կարող եմ Աստծուն սիրել, ոչ, դու կարող ես մարմնավոր կիրքերով քո մարմնի ցավությունները հագեցնել, բայց ոչ Աստծուն, քանզի Աստված հոգի է եւ Աստծուն պաշտողը պիտի նրան հոգիով եւ սրտովը պաշտի եւ սիրի։ Այստեղ մեզ սիրտ է պետք։ Քառանկյուն սերային Հայր Աստծո ասեցի, որդի Աստծո քրիստոնյայի աշակերտի անկյունակարերն են դեռ առանց շինության, այս 4 քառանկյունը 5 սիրո շավիղներ պիտի դառնան։ Լսեք ուշադիր մարդիկ, այս 4 քառանկյունները պիտի դառնան 5 սիրո շավիղներ։ Դու գիտես ո՞րն է սիրո շավիղը? Ճանապարհը։ Այն քեզ ինչ որ մի տեղ պիտի տանի։ Այո։ Եթե այս 4 քառանկյունը իրար չմիանա, ապա հնարավոր չէ կառուցել ագապե սերը։ Գիտեք ինչու? Որովհետև այս 4 քառանկյունների ինքը ճաշտարապետը Հիսուս Քրիստոսն է։ Եվ Հիսուս Քրիստոսը այս գծերը երբևիցե երբ որ կգծվեն, դու կհասկանաս, որ նրա այրան սուրբ հետքերով է այն սկիզբ առել։ Եվ այն պիտի նաև վերջ առնի մարդիկ։ Մեր ճանապարհը բաց ճանապարհ է։ Մեր ճանապարհը անվերջանալի ճանապարհ է, բայց մեր ճանապարհը այնպիսի անդարմանելի ճանապարհ է, որ մենք քայլում ենք, բայց տեղ չենք հասնում։ Մենք դառնում ենք, բայց չենք դառնում։ Մենք կոչվում ենք քրիստոնյա, բայց տեղը տեղին աղանդել ենք այդ բառը։ Գիտեք, սա է կարևորը, եւ մենք ուզում ենք այս գծերը կծել, մենք ուզում ենք ձև գտնել, կերպ գտնել, Աստված արդեն իսկ 6000 տարիներ տանջվում է ամեն կերպերով, որպեսզի մարդ իրենում սեր ունենա։ Ես դեռ մնացածը չքարոզեցի։ Սա Հայր Աստծո եւ որդի Աստծո միջև ընկած հավիտենական կամուրջն է։ Գիտեք, այնտեղ արանք չկա։
Այնտեղ անդունդ չկա։ Հայրը գիտի ապրել որդով, որդին գիտի ապրել հորով։ Հայրը վստահում է որդուն, որդին հորն է վստահում։ Եվ այս գիծը առաջնահերթ կառուցվել է այս կամուրջը։ Ես ուզում եմ ձեզ ուղղակի ասեմ, սիրելիս, երբ որ մենք ասում ենք Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հասկացեք, որ սրանք տարբեր անձեր են, բայց նույն Աստված են իրանք։ Հայր Աստված, Որդի Աստված եւ Սուրբ Հոգի Աստված։ Մենք գիտենք, որ Հայր Աստվածը երկնքումն էր եւ նա ուղարկեց իր Որդի Աստված Հիսուս Քրիստոսին երկրի վրա։ Եվ երբ որ երկրի վրայից խաչվեց Հիսուսը եւ երկին գնաց, նրանից հետո Պենտեկոստեի օրը ուղարկվեց ով Սուրբ Հոգի Աստվածը, այլևս առանց մարմնի, Հոգին, Քրիստոսի Հոգին, Աստծո Հոգին։ Եվ այս երկուսը անբաժանելի են իրարու մեջ։ Այս երկուսը հավիտենական կցված են իրարու հետ։ Եվ ես քեզ ուզում եմ ասեմ, եթե քեզ թվում է, որ Հիսուս Քրիստոսը ծնվել է 2000 տարի մոտավոր առաջ, եւ այն ժամանակ է նա ստեղծվել երկրի վրա ու ընդհանրապես, ասեմ, եթե դու դա մտածում ես, սխալվեցիր։ Ես մեկ օր կքարոզեմ սկսած ծննդոցից մինչ հայտնության գիրկը եւ ամեն գրքերի մեջ քեզ ցույց կտամ, թե որտեղ է եղել Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին ինքը։ Քրիստոսը չի ծնվել 2000 տարի առաջ եւ նա մինչ այդ գոյություն չի ունեցել։ Քրիստոսը գոյ է եղել Հավիտյանս Հավիտենից։ Նա եղել է իր հոր կողքին։ Կաշտա Առակացի 8-րդ գլուխը եւ կհասկանաս, որ նա եղել է ճարտարապետ աշխարհի եւ նա է ստեղծել քեզ ու ինձ եւ աշխարհը եւ ամեն ինչ որ տեսնում ես, տեսնում են քո ֆիզիկական աչքերը։ Այս երկուսի արանքում ընկած կամուրջը հավիտենական կամուրջ է։ Ոչինչ, ոչ սատանա, ոչ մարդ, ոչ աշխարհ չի կարողացել նրանց բաժանել երբևիցե։ Քրիստոս եկավ աշխարհ եւ հաստատեց, որ նա մնաց առաքինի մաքուր եւ սուրբ իր հոր հանդեպ։ Դուք դա լավ գիտեք։ Եվ հիմա այլ որպիսի աշխարհը իմանա, թե ես սիրում եմ հորը եւ ինչպես հայրը պատվիրեց, այնպես եմ անում։ Ինչպես էր Հիսուս Քրիստոսը մտածում։ Աշխարհը իմանա, Հիսուսին էական չէր, դե դու ինչ նրա մասին կիմանաս։ Աշխարհը պիտի իմանար մեկ կարևոր բան, որ նա սիրում էր հորը։ Առաջնահերթ, իսկ դու սիրում ես հորը։ Հիսուսը ինքն է ասում, սրանք աստվածաշնչյան ցիտատներ են, որ ես բոլորը չեմ գրել, որպեսզի թերթեմ, մեր ժամանակ անցնում է, այլ որպեսզի աշխարհը իմանա, թե ես սիրում եմ հորը եւ ինչպես հայրը պատվիրեց, այնպես եմ անում։ Դա նշանակում է, երբ որ հայրը պատվիրեց, որդուն պատվիրանք տվեց, որդին այն երբեք չդրժեց։ Եվ այս գիծը Աստծո հայր Աստծո եւ որդի Աստծո միջև ոչ մի բան Քրիստոսին թույլ չտվեց, որպեսզի այդ գիծը նա կարողանար այդ կամուրջը քանդվեր։ Նա մնաց հավերժական կայուն վիճակի մեջ։ Եվ երբ որ մենք միացնում ենք այն երկուսը իրար հորիզոնական անկյունները, հավիտենական Աստված անխապան սերը նա հայր Աստծո եւ որդի Աստծո միջև ընկած այն հավիտենական սերը, որ մենք այսօր չենք հասկանա, բայց վերջում կհասկանանք, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ ուղարկեց իր միածին որդուն, որպիսի իր որդով այսօր եւ ես դու գտնենք հավիտենական կյանք, սիրելիներ։ Սա է այն գիծը։ Եվ այն գիծը մինչև որ չկառուցվեր, մինչև որ այն երկու անկյունակարը չկցվեր իրար, մարդկության համար չէր կարող խոսք լինել։ Ինչու՞։ Դու կեզրակացնես, դու կհասկանաս, որ կարող էր նաև Հիսուս Քրիստոսը Ադամի նման վարվել։ Ասում է, Ադամը առաջին մարդն էր, բայց Քրիստոսը երկրորդ մարդն էր, ով եկավ եւ կյանք տվեց։ Ադամը եկավ կյանքը դարձրեց, դրժեց, հավիտենական կյանքը դարձրեց մի հոգևոր բանտարկություն մարդկային մարմնի մեջ, բայց երկրորդ մարդը Ադամը, այսպես է գրված Աստվածաշնչի մեջ, եկավ աշխարհ եւ ապրեց ըստ Աստծո կամքի, ըստ գրվածքի Աստվածաշնչի եւ տվեց հնարավորություն։ Եթե Հիսուս Քրիստոսը վարվեր Ադամի նման, մենք այսօր այս սիրո հնարավորությունը չենք ունենա։ Սա ընդունիր այդ հավիտենական կամուրջը։ Ձախ կողմից հայր Աստծո եւ քրիստոնյայի հետ։ Ասում է Աստվածաշունչը, նրա համար որ հայրը սիրեց ձեզ,
քանզի դուք սիրել եւ հավատացել եք ինձ։ Ինչ է նշանակում սա։ Երբ որ ընդհանրապես մարդկային կյանքում ձախողված մեր կյանքերում մենք ապրում ենք առանց Աստված, ինչ ես կարծում։ Դու ես գնում դեպի Աստված, թե Աստված է քեզ քաշում։ Ուզում եմ մի պահ դու քո մեջ խորհես։ Դու ինքդ քո ոտքերով փորձում ես գնալ առանց որևիցե մի բանի դեպի Աստված, թե դու քեզ թվում է Աստված ինքն է քեզ քաշում։ Ես ասեմ քեզ, ամեն բան անում է, որ քո մեջ մագնիտական ուժ եւ զգացմունք տնի քո սրտի մեջ, որպեսզի կարողանա Աստծո սիրտը եւ քո սիրտը մագնետի նման հպվել իրար։ Եվ սա է այս գիծը, որ գալիս է Հայր Աստծուց դեպի քրիստոնյաները։ Ես դեռ չեմ խոսում որդու մասին։ Սկզբից Աստված ցանկացավ, որպեսզի դու ճանաչես նրան, բայց ում միջոցով դու կարող ես նրան ճանաչել։ Ում միջոցով սիրելիս։ Ում միջոցով։ Քրիստոսի միջոցով։ Տեսնում եք, այս գծերը քիչ-քիչ ավելանում են եւ մենք հասկանում ենք, որ այստեղ արդեն կա մի մեծն անկյունակար կառույց, որ մեզ տանում է ավելիով եւ ավելիով դեպի Հայր Աստծո գիրկը եւ մենք հասկանալու ենք հիմա։ Գերազանց է Հայր Աստծո գութը քեզ վրա։ Ուզում եմ, որ դու հասկանաս, եթե Աստված մեզ չսիրեր եւ Աստված մեղավորիս վրա գութ չունենար, երբեք նա իր միածին որդուն չեր ուղարկի աշխարհ։ Կարծում եք ուղղակի Աստված այնքան անսիրտ էր, որ այդ ամբողջ Քրիստոսի տառապանքը տեսնելով 33 տարի ու կես, նա ուղղակի ինչ ես կարծում։ Կարծում ես հեշտ էր Հայր Աստծո համար։ Աշխարհի մեջ գոյություն է ունեցել գեթ մեկ անձ, մեկ հայր, ով Աստծո համար իր որդուն դրեց զոհասեղանի վրա, ու գիտես ով է նա։ Աբրահամն է։ Ոչ մի աշխարհի մեկ ծնող, երբ որ դու կհարցնես, դու կարող ես քո որդին զոհաբերես ինչ որ մեկի համար, ես կասեմ, ոչ սիրելիս, բայց կար մեկը, դա Աբրահամն էր, որ այնքան հավատք ուներ, որ ասում էր անգամ նա կհարուցանի իր որդուն եւ նա դրեց Աստծո համար իր Իսահակ որդին զոհասեղանի վրա եւ դեռ դանակը հանած, որ ուզում էր նրան մորթեր, Աստծո ձայնը լսեց։ Եվ այսպես Տերը հասկացավ, որ եթե երկրի վրա կա գեթ մեկ անձ, ով կարող է իր որդուն զոհասեղանի վրա դնել, ապա Աստված պատրաստ եղավ այդ անելու։ Կարծում եք, մարդիկ կարող էին այս աշխարհի տակ փրկություն գտնել առանց Քրիստոսի։ Կարծում եք, մարդիկ կարող էին առանց Քրիստոս երբևիցե հավատքի գալ։ Քրիստոնյա ես դու դարձել, իմացած եղիր Քրիստոսով։ Ոչինչ։ Քանզի նրա գերազանց սերը մեզ տվեց միածին որդի շնորհ որպես շնորհք, որպեսզի մենք մեղավորներս հասկանանք մեկ կարևոր բան ու խոր հասկանանք։ Այն քրիստոնյան, ես ուզում եմ պարզ ասել, այսօր քեզ քրիստոնյա, ում երակներում չի հոսում Քրիստոսի այրունը, կարող ես ականջիդ օղանել սա։ Այն քրիստոնյա մարդը, ում երակներում չի հոսում Քրիստոսի այրունը, նա չունի Քրիստոսին իր կյանքում։ Պարզ նախադասություն ասեցի ես։ Եթե Քրիստոսի այրունը չի հոսում այս պահին քո երակների մեջ, դու Քրիստոսին քո կյանքում չունես։ Իսկ եթե դու Քրիստոսին ունենայիր քո կյանքում, դու կունենայիր բարվոք երջանիկ մի կյանք, դու նրան չունես։ Մի ստիպիր, որովհետև ես ուզում եմ մի վկայություն ձեզ տալ, կներեք, որ շեղում եմ այս պահին վկայությունով ինձ։ Ես խնդիրներ ունեի եւ գնացի բժիշկի մոտ, եւ բժիշկը ստուգումներ անելուց հետո ինձ ասեց Տիկին Հակոբյան ասեց. Ես չգիտեմ վահանաձև գեղձի մեծ խնդիրներ ունեք դուք, բայց ասեց ձեր այրունը սարի պես կանգնած պայքարում է այդ խնդրի առաջ։ Ձեր այրունը ոչ սիրելիս։ Ես այդ պահին, երբ որ հիշեցի, որ իրականում ես փոքրուց ունեցել եմ այդ խնդիրը եւ այդ Քրիստոսի այրունով ես բժշկված եմ այսօր, որ այդ խնդիրը ես այլևս չունեմ, բժիշկն ինձ ասեց. այրունը պահապանի նման չի թողնում, որ դուք խնդիրներ ունենաք, այո սիրելիս։ Ինչ ուզում ես ունեցի քո մարմնի մեջ,
Ինչ խնդիրներ, ինչ դժբախտություններ, ինչ ցավեր, տառապանքներ, եթե քո մեջ հոսեց Քրիստոսի այրունը, եթե քո այրունը դու դուրս հանելով ընդունեցիր նրա սուրբ այրունը, նա քեզ մաքրելու է, նա քեզ սրբելու է։ Ես բազում անգամներ լսում եմ, դժվար է, չեմ կարող, այդպիսի բան չկա, չկա այդպիսի բան, Քրիստոսի այրունը մաքրում է, այն մաքրում է կամա թե ակամա դու այն չես տեսնում, բայց արդյոք դու ունես, արդյոք քո երակներում հոսում է նրա այրունը, հարց տուր քեզ։ Հիսուսն նրանց ասեց, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մարդու որդու մարմինը չուտեք եւ նրա այրունը չխմեք, կյանք չունեք ձեր անձերումը։ Շատ մի հետաքրքիր բան խոսեց Տերը, ինչպես թե Տեր։ Իմ մարմինը ուտողը եւ իմ այրունը խմողը հավիտենական կյանք ունի եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան, որովհետեւ իմ մարմինը ճշմարիտ կերակուրն է եւ իմ այրունը ճշմարիտ խմելիքն է։ Լսեցիր, բաժակի մեջ լցրա ոչ թե գինին եւ ցքին, այլ Քրիստոսի այրունը։ Կարող է, հնարավոր է, բաժակի մեջ լցրա ոչ թե քո տեղոյրայքը, սրտի կապլիները կամ դեղերը, կամ ինչ-որ մեկ բան, լցրու Քրիստոսի այրունը այն քեզ լցրել է և խմիր։ Ասում է այստեղ Տերը, պարզ բան է ասում, իմ մարմինը ուտողը և իմ այրունը խմողը մնում է ինձանում, և ես նրանում։ Լսեցինք մարդիկ, ինչ է նշանակում նրա այրունը մարմինը ուտելը և այրունը խմելը, մնում է ինձանում և ես նրանում։ Մենք միաձուլված ենք Քրիստոսի հետ, ես միաձուլված եմ նրա հետ, ես նրա մարմինն եմ և ես նրա այրունն եմ, նա բնակված է ինձանում։ Ինչպես ինձ ուղարկեց կենտանի հայրը և ես կենտանի եմ հոր համար, այնպես էլ նա, որ ինձ ուտում է, կենտանի կլինի ինձ համար։ Սա է այն հացը, որ երկնքից է իջել և ոչ թե ինչպես ձեր հայրերը մանանան կերան։ Հիմա միացնում ենք, հիմա գալիս ենք չորրորդ կետը, քառանկյունը, չորրորդը և հասկանում ենք, թե ինչ պիտի կատարվի, որպեսզի այս սերը դառնա մեր սրտերի մեջ իրական, այն սառած, պղտորված, կեղտոտված, անզգամ, անհամացած սերը, որ մենք սեր ենք կոչել երբևիցե, էրոզ մարմնավոր կրքոտ սերը, որ մենք դրանով փորձել ենք Աստծուն պաշտել, հասկանում ենք, թե ինչ պիտի անենք, որպեսզի կարողանանք սիրենք Տիրոջը։ Եվ հիմա այս չորրորդ կետի մեջ միացնում ենք աջ կողմում ուղղահայաց գիծը, այն Հիսուս Քրիստոսի սերն է իր աշակերտների հետ հանդեպ ունեցած։ Այս անկյունը, այս անկյան հետ։ Սրանք շինություն են, սրանք պարսպակալում են, սրանք ցանկապատներ են, ես չգիտեմ ինչպես ասեմ, սա ճարտարապետություն է, սա դու կարող ես ընդունել ընդհուպ հոգևոր ճարտարապետություն և նրա կառույցի Տերն է Տերը Հիսուս Քրիստոսը։ Եվ հիմա, որտի Աստված այս կետից, երբ որ մենք իջնում ենք դեպի աշակերտ, մենք պիտի հասկանանք մի շատ կարևոր բան։ Եվ հիմա այդ հասկանալու համար ես կարդում եմ Հովհաննեսի 18-րդ գլուխ։ Ես ասացի, Հովհաննեսը սիրո առաքյալն է, Հովհաննեսը սիրո ավետարանիչն է, սիրո մասին գրող աշակերտն է Քրիստոսի, և այսօր ես ընթերցելու եմ զուտ միայն Հովհաննեսի գրեթե ավետարանից։ Եվ հոտան զինվորների գունդը և քահանայապետերից և փարիզեցիներից սպասավորներն առնելով եկան այնտեղ ջահերով և լապտերներով և զենքերով։ Բայց Հիսուսը, երբ որ գիտած այն ամեն բաները, որ գալիս էին իր վրա, դուրս եկավ նրանց, ասեց. «Ո՞ւմ եք ուզում»։ Պատասխանեցին նրան. Հիսուս Նազովրեցուն։ Հիսուսը նրանց ասեց. «Ես եմ»։ Հուդան նրան մատնողն էլ կանգնած էր նրա հետ։ Երբ որ ասեց նրանց, թե ես եմ, նրանք ետ գնացին և գետնի վրա ընկան, և դարձյալ հարցրեց նրանց. «Ո՞ւմ եք ուզում»։ Եվ նրանք ասեցին. Հիսուս Նազովրեցուն։ Այո։ Հիսուսը պատասխանեց. «Ձեզ ասեցի, թե ես եմ, արդ, թե որ ինձ եք ուզում, թող տվեք դրանց, որ գնան»։ Ինչու համար։ Սիրելիս, ինչու համար էր Հիսուսը առաջ ընկել։ Նա չէր ցանկանում, նա երբեք չէր կամենա, որ իր աշակերտներից գեթ մեկ հոգի խոցվեր։ Ինչու։ Թե նրանց, որ ինձ տվիր, նրանցից ոչ մեկն էլ չկորցրեցի։ Այո, սիրելիս, սա է Քրիստոսի կապը իր աշակերտների հանդեպ
ընկած, այն երկու անկյունները, որ գալիս է վերևից մինչև վար եւ ներքևից մինչև վեր, բայց սա փոխադարձաբար կապ ունի։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք, չի նշանակում, որ մենք պիտի ասենք դե որդի, դե դու ամեն ինչ պիտի անես արային կյանքում, ես աշակերտ եմ, ես քեզանով եմ ապրում, ինչ որ անես արա, եւ ես ոչինչ չանեմ, դա ճիշտ չի լինի, սիրելիս, որովհետեւ ամեն ինչը, ինչ դեպի ներքև է գալիս, այն պիտի նաեւ բարձրանա դեպի վերև, եւ այս ուղղահայաց գիծը մենք շուտով կհասկանանք, թե ինչ է նշանակում։ Եվ տեսնում ենք, որ Հայր Աստծո սերը դեպի որդի Աստված, Հայր Աստծո սերը դեպի քրիստոնյաները եւ հիմա որդի Աստված նրա սերը դեպի իր աշակերտները յուրահատուկ է եղել, մարդիկ։ Քրիստոսի սերը դեպի իր աշակերտները յուրահատուկ է եղել։ Գիտեք, եւ փոխադարձաբար նաեւ աշակերտների սերը։ Ասում է Հիսուս Քրիստոսը սիրեց իրաններին եւ մինչեւ վերջը սիրեց նրանց, մինչեւ վերջը։ Գիտեք, մինչեւ խաչելիություն, մինչեւ հարություն։ Նայեք, երբ որ աշակերտներն ան թողեցին ու փախան գիշերային այդ աղմուկի մեջ, նրան թողեցին, բոլորը փախան, բայց երբ որ Քրիստոսը հարություն առավ, ինչ արեց։ Գնաց Գալիլեա եւ Մարիա Մագդալենային ասեց. գնա ասա, որ ես նրանց կսպասեմ Գալիլեայում։ Տեսնում եք նրա սերը։ Նա կարող էր ասել, դե դավաճանային բոլորը փախան ինձանից, գնացին ու հեռացան։ Պետրոսը ուրացավ, այն մյուսը Ֆիլիպոսը չհավատաց, բայց Տերը ասեց. ես կգամ ձեր ետևից։ Սա է Տիրոջ սիրտը։ Ուզում եմ մի պա դու հասկանաս, որ որքան էլ որ դու անկած լինես, քրիստոնյա մարդ, Տերը քեզ վեր է բարձրացնելու, եթե ցանկանաս այս վիճակից բռնվել։ Իսկ եթե ոչ, ընտրությունը քեզ է տրված։ Եվ իրականում Հիսուս Քրիստոսը նրանցից ոչ մեկին էլ չկորցրեց։ Հիսուսը կորցրեց միայն Հուդա Իսկարովտացուն եւ Հուդան դարձավ ինքը իրեն պատճառ կորելու համար, գիտեք սիրելիներ։ Թե չէ Հուդան էլ չէր կորչի։ Ես մի օր Տիրոջը հարցրեցի, ասի Տեր, եթե Հուդա Իսկարովտացին զղջում ապրեց, նա ապրեց զղջում, մենք գիտենք մարդիկ, նա գնաց տաճար եւ շպրտեց այդ 30 արծաթը քահանայապետերին։ Եթե Հուդան ինքը իրեն չխեղտեր, դու կներեիր նրան։ Ինչ ես կարծում մարդ։ Արդյոք Հիսուսը Հուդային կներեր։ Այո, սիրելիս, կներեր։ Ինչու պիտի Պետրոսին ներեր եւ Հուդային ոչ։ Բայց ցավալին գիտեք որն է, որ Հուդան ինքը իրեն խեղտեց։ Հուդային արդեն իսկ Տերը ներել էր, որովհետեւ Հուդան ապրել էր զղջում, բայց կա մի կարևոր Հուդան ինքը իրեն չներեց։ Ես ուզում եմ, որ մի օր դու հասկանաս, կարող է գա պահը, որ դու ինքդ քեզ չներես։ Կարող է գա պահը, որ դու հասկանաս, որ այսքան ամեն ինչ արել է Տերը քեզ համար եւ դու դառնահոգես գտնվել մինչեւ այսօր։ Էլի Տերը քեզ կների, բայց կա պահ կարող է դու ինքդ քեզ չներես եւ դա կդառնա Հուդայի նման մի ահավիրք մեծն եւ կդառնա վերջը։ Դրա համար ոչ մեկին չքորցրեց Տերը։ Կարդում եմ Հովհաննեսի ավետարանը 15-րդ գլուխ 9-10 համարը։ Ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի։ Զգում եք, որ սա ամբողջ այս խոսքը սիրո մասին է գնում։ Այստեղ չկա ոչ մի շահ, ոչ մի շահախնդրություն, աչառություն, այստեղ գնում է սիրո մասին խոսքը ըստ Քրիստոս ու ըստ աշակերտ։ Դու այսօր աշակերտում ես Քրիստոսին, դու լսում ես նրա խոսքը, դու նրա աշակերտն ես այսօր։ Ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի, կացեք իմ սերի մեջ, եթե իմ պատվիրանքները պահեք, իմ սերի մեջ կկենաք, ինչպես ես իմ հոր պատվիրանքները պահեցի եւ կենում եմ նրա սերի մեջ, ինչ ես կարծում։ Եթե Քրիստոսը Տիրոջ պատվիրանքները չպահեր, արդյոք նա կարող էր մնալ Աստծո սերի մեջ։ Ինչ է կարծում արդիկ։ Արդյոք Աստված կասեր դե ոչինչ, որդիս է հիմա սխալվեց,
Ոչ, սիրելիս, դա ընդհանրապես ոչ մի կապ չուներ Ադամը թե Հիսուս Քրիստոսը։ Ես ասում եմ, Ադամը առաջի մարդն էր։ Քրիստոսը ինքը երկնքում, ինքը աշխարհ եկավ որպես երկրորդ Ադամ, գրված է, կարդացեք։ Եթե Քրիստոսը չպահեր Տիրոջ պատվիրանքները, ինչ է, այսօր Քրիստոսը կնչեր նստեր Աստծո աջ կողմում, չեմ կարծում մարդիկ, Քրիստոսը կլիներ սատանայի աջ կողմում, Քրիստոսը կլիներ երկրավոր թագավոր, բայց քանի որ նա ընտրեց երկինքը, նա ընտրեց քո համար խաչելիությունը, քո կյանքի փրկության համար հավիտենական կյանքը, դրա համար Հիսուս Քրիստոսը ինքը մնաց Աստծո որդի։ Կարծում ես ինչ է դու Աստծո որդի չես։ Կարծում ես դու ում որդին ես, ով է քեզ ստեղծել, սատանան ոչ սիրելիս, Աստված է սատանային ստեղծել, ինչպես կարող ես դու սատանայով ստեղծվել, եթե ասում է իր բրի մեջ նա քեզ կեշտել ու նկարագրել քո ամեն ինչը, ինչ որ դու այսօր ունես, ոչ։ Հիսուսը սիրեց նրանց, ինչպես հայրը սիրեց որդուն, իսկ աշակերտները սիրեցին Տիրոջը մինչև մահ։ Ես չեմ կարծում, նայեք պատմությանը մարդիկ, չկա ոչ մի աշակերտ, Քրիստոսի 12-ից եմ ես խոսում, բացի մեկից, Հուդային հանած 11 աշակերտներից ոչ մեկ չի գտնվե, ով որ Քրիստոսից երբեք ետ կանգնի։ Ուզում ես դու նրանց քանակի մեջ մտնես, ուզում ես դու լինես նրանց մեջ, որ դու չասես երբեք, դե ես գնում եմ աշխարհ, այնտեղ Աստվածաշնչի մեջ ասում է Ղուկասի մեջ, որ շատերը թողեցին, ասեցին խիստ է խոսքը, դու էլ կարող ես այսօր ասես, որ խիստ է խոսքը բավականին շատ խիստ է, բայց իմացած եղիր այն ինձ համարել է խիստ, քանզի ես էլ եմ մեղավոր մարդ, բայց ես չեմ ուզում աշխարհ գնալ մարդիկ, եթե ընտրել եմ Քրիստոս, եթե ունեմ այն կապը, ապա պիտի բռնված մնամ այն կապից, այո, սիրելիս, այստեղից պիտի բռնված լինեմ ես, այստեղից, պինդ բռնված պիտի լինեմ, ամեն մի աշակերտ գնացին այս աշխարհից Տիրոջմով, Տիրոջը սիրելով ու Տիրոջը պաշտելով, ու վերջի իրենց բերանի բառն է եղել, հայր, ընդունիր իմ հոգին, այո սիրելիս, և ես ուզում եմ կարդալ Գաղատացիս 6-րդ գլուխը 2-րդ գլխի 19-20 համարը, որովհետև ես օրենքովն օրենքին մեռա, ասում է Պողոս առաքյալը, որ ապրեմ Աստծուն, ես Քրիստոսի հետ խաչված եմ։ Հիմա հասկանում եք Քրիստոսի և աշակերտի միջև ընկած կապը։ Ես դեռ չեմ եկել քեզ քրիստոնյա, ես դեռ խոսում եմ աշակերտներից, սրանք տարբեր բաներ են մարդիկ։ Լսել եմ մարդիկ, որ ինձ տեսնելով, ինձ լսելով ասում են, ինչպես ես դու անում դա, ես չեմ կարողանում քո նման խորը գնալ, ինչու չես կարողանում, մարմնի ցանկությունները չի թողնում, թե աշխարհի սերը չի թողնում, թե ոսկին ու արծաթը չի թողնում, ինչ խորն եմ ես գնացել մի երևելի կերպով, որ դու ինձ նման չես կարող դառնալ, մի պայլ կարող է եւ ձեռնոց նետես ասես, դե խորացված է սա, խորացած է սա, ոչ սիրելիս, սա իրականում այն կապն է Քրիստոսի եւ աշակերտի մեջ ընկած եւ քրիստոնյաների կապը առ Քրիստոս պիտի նաեւ այդպես դառնար, պիտի այդպես լիներ, բայց ցավոք սրտի, ոչ ամեն մի քրիստոնյա է այսօր կապնված Քրիստոսի հետ, ինչպես մի աշակերտ, ուղղակի նրանք առնում են Քրիստոսի անուն իրենց բերանն առած, բայց իրենց կյանքը ապացուցում է բոլորովին հակառակը։ Եվ հիմա շարունակում եմ, որովհետև ասում է օրենքովն օրենքին մեռա, որ ապրեմ Աստծուն եւ Քրիստոսի հետ խաչված եմ եւ կենթանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս է կենթանի ինձանում եւ ինչ որ հիմա կենթանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքնով եմ կենթանի, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Այո, սիրեց, ինձ համար մատնեց,
մատնեց եւ սիրեց, իսկ դու այսօր կենթանի ես Քրիստոսով, թե ուղակի մեռած հավատացյալ ես դու այսօր, թե ուղակի անշունչ ընկած մեկն ես դու այսօր, թե ուղակի անհոգի շնչավոր հավատացյալ ես դու այսօր։ Ես չգիտեմ ինչպես նշեմ այդ անունը, ինչպես արտաբերեմ այդ իմ բերանից, որ մի տեսակ խիղճս հանգստանա։ Այս փաստը, սիրելի մարդիկ, երբ որ մենք նայում ենք, շատ մարդկանց համար անհասկանալի է, այս փաստը շատ անհասկանալի է, որովհետև մարդիկ ասում են, ինչպես կարող է մի աշակերտ, օրինակ Պետրոսը գլխևայր խաչվեց Տիրոջ համար, դավանեց Հիսուսի անուն եւ խաչվեց, ինչպես կարող էր Բարտողոմեոսը եւ Թադեոսը Հայաստանի հողի վրա կաշվեհան լինեին, ինչ որ մեկին ասում է կախել են ոտքերից, մեջտեղից սղոց է 2 կես են արել, ինչ որ մյուսին կաշվեհան են արել, ինչպես մարդիկ, սա ինչ սեր կարող է լինել, որ հոգևոր մարդը, աշակերտը հանուն իր Քրիստոսի կարողանա այդ նահատակությունը ցուցաբերել, ինչպես անհասկանալի է քեզ համար, անհասկանալի է, որ 24 ժամ Տիրոջն եմ ծառայում, անհասկանալի է, որ Տիրոջ համար եմ ապրում, անհասկանալի է, որ իմ էությունը, իմ ամեն ինչը Տերն է։ Եթե սեր ունենաս քո մեջ, Աստծո հանդեպ ունեցած, դա կհասկանաս, բայց քանի որ չունես, ասում է ոչ տակ ես, ոչ սառը, այլ գոլ ես, դա դժվար կդառնա բոլորիս համար։ Այդ սիրո գրավականը հասկանալու թե ինչու էին աշակերտներն այդպես գնում, մաղվում էին, քրիստոնյաները մաղվել են մարդիկ, այրոցի բերան են դարձել, արջերի բերան են դարձել, վառվել են, նահատակվել են, ինչ կար այնտեղ, ինչ գաղտնիք կար այնտեղ, որ ամեն մի մարդ կարող էր վառվել մարմնավորապես ու դավաներ Հիսուս Քրիստոս, դու այդ գաղտնիքը գոնե գիտես։ Տիրոջ աշակերտը գիտի, որ ոչինչ չի կարող բաժանել ինձ Տերիցը կներեք, ոչինչ մարդիկ։ Քրիստոսի սերիցը ինձ ոչինչ չի կարող բաժանել, միայն մահը, և դա է ժամանակավորը, գնում եմ հավիտենություն, ոչ մի բան աշխարհում չի կարող։ Եվ այս ուղղահայաց գիծը ինքը հենց խաչն է։ Ուզում ես հասկացիր ընդունիր, ուզում ես մի ընդունիր այս ուղղահայաց գիծը, որ սկզբից խաչվեց Տերը եւ հետո բոլոր Տիրոջ աշակերտները գնացին խաչի մահով, գնացին նահատակության մահով։ Սա է իրական հավատքի կյանքը։ Ոչ թե այսօր դավանում ենք, վաղը վիրավորում ենք, մյուս օրը անարգում ենք, այն մյուս օրը այրունը գետինն ենք գցում, չգիտես ինչերով ենք զբաղված որպես քրիստոնյա լինելով, բայց դա ճիշտ չէ, դա հարիշ չէ։ Քրիստոսի այրանը հարիշ չէ, մարդիկ։ Այստեղ ասում է շատ մի գեղեցիկ բան։ Ապա ով կբաժանե մեզ Քրիստոսի սերիցը։ Ինչ ես կարծում։ Կա աշխարհի տակ գեթ մեկ բան, որ կարողանա քեզ Տիրոջ սերիցը բաժանել, ոչ։ Ասում է. Տառապանք թե նեղություն, թե հալածանք, թե սով, թե մերկություն, թե վտանգ, թե սուր, ինչպես գրված է, թե քեզ համար մեռցնուվմու ենք բոլոր օրը և մորթվելու ոչխարի պես համարվեցանք, բայց այս ամեն բաներումն առավել ևս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց։ Ինչ ենք անում։ Հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց։ Որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահ, ոչ կյանք, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկաբաներ, ոչ գալու բաներ, և ոչ բարձրություն, և ոչ խորություն, և ոչ մեկ ուրիշ ստեղծված բան կարող է մեզ բաժանել Աստծո սերիցը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսումն է, ոչինչ։ Եվ հիմա մենք տեսնում ենք, ինչ է կատարվում այստեղ, կատարվում է, որ ամբողջ այս քառանկյունը սիրո ցանկապատվեց շինությամբ, ճաշ տարապետական շինությամբ, աստվածային շինությամբ, Քրիստոսի շինությամբ, մարդիկ, սա փակվեց։ Եվ սա ամեն մեկիս կյանքում պիտի լիներ այսպես։ Եվ ինչ է նշանակում այն ներքին, ստորին, հորիզոնական գիծը քրիստոնյայից դեպի աշակերտը, կբացատրեմ։ Նոր ուխտի մեջ կարդում ես ամբողջ կտակարանները և թղթերը,
առաքյալների գրեթե 25 անգամ գրեթե հորդորում է իրար սիրել։ Դու գիտես ինչ է նշանակում դա։ Մեկ բան է Հիսուսը սիրեց մեզ, մեկ բան է, որ մենք իրար պիտի սիրենք։ Որն է սերը։ Սերը արտաբերելը չէ, դե գիտես ես քեզ սիրում եմ, սիրելի իմ հասմիկ քույր, կամ իմ կլարա քույր, բայց հետևից, բայց կողքից, բայց երբ որ հասնում է պահը, զգում ես ինչ որ մեկը նեղության մեջ է, ուղակի անարգում եւ անցնում ես նրան։ Սերը ասելով չէ, սերը գործոն է։ Եթե դու երբևիցե կասես, որ սերը շուշտերի արտաբերությունն է, ես կասեմ քեզ, սխալվեցիր մարդ։ Սերը քայլերն են քո, իմ։ Սերը մեր ապրած կյանքն է, թե ինչպես եմ ես ապրում, թե ինչպիսի հոգևոր կյանք եմ ես ապրում, դա ցույց կտա ինձ, թե արդյոք սիրում եմ ես իմ Քրիստոսին եւ իմ դրածուն, որքան էլ որ նա անհաջողակ գտնվի հավատքի մեջ եւ որքան էլ որ նա մեղսակից եւ անտանելի լինի հավատքի մեջ։ Սա է սերը։ 25 անգամ հորդորում է իրար սիրել։ Դու կողքինի դարձի մի տես, հարցրու, ինքդ սիրում ես քո կողքինին, դու սիրում ես քո թշնամուն, ես չասեցի սատանային, ոչ այդ թշնամուն, դու սիրում ես այն ամենավատ մարդուն, ով որ քո կյանք երբևիցե դժոխք է սարքել, սիրում ես նրան, գիտես սիրում ես, պիտի սիրես, որովհետև Քրիստոսը նրան սիրում է, որովհետև Քրիստոս մահացավ նրա համար, Քրիստոսը չի խաչվել արտար քո համար, իմացած եղիր, Քրիստոս խաչվել է մեղավորիս համար, որ դրա ամենաառաջինը ես եմ եւ կուրց սկսեմ ծեծում։ Իսկ ոչ մի արտարի համար գետ, երբեք Քրիստոս չի խաչվել։ Կաշտում եմ։ Իրար սիրելը այն քրիստոնյայի եւ աշակերտի ամենակարևոր նշանն է, պտուղն է եւ ճանաչողությունն է։ Երբ որ դու քրիստոնյա մարդ կսիրես քո դրածուն, այն կարող է լինել աշակերտ, երբ որ դու Քրիստոսի ծառա կսիրես այն քրիստոնյա մարդուն, երբ որ մեկիդ կսիրեք, դա հասանելի կդառնա քեզ, որ դու ունես ճանաչողություն, դու ունես պտուղ եւ ամենակարևոր պտուղը սիրո մեջ է, սիրելիս, ամենակարևոր պտուղը, իսկ եթե չսիրեցիր, իմացած եղի այն պտուղը քո մեջ դեռ լույս աշխարհ չի եկե, այն նշանն է, այն պտուղն է, այն ճանաչողությունն է քո քրիստոնյա անվան եւ անձիդ, լսեցիր սիրելիս, հեշտ ենք կարողանում ընկածին վիրավորել, հեշտ ենք կարողանում մեկին անարգել, հեշտ ենք կարողանում մեկին դավաճանել, բայց ասում եմ, այս քառանկյան սիրո մեջ պիտի բնակվի իրականում մեծատար սերը, ագապե սերը, ոչ թե էրոս սերը մարդիկ, էրոս սիրով դու սրան չես հասնելու երբեք, այն շինությանը հոգևոր չես հասնելու։ Գիտեք, երբ որ ասում է Աստվածաշունչը աղը անհամացավ, այլևս նա չի կարող ինքը իր համը տալ։ Ինչու են այսօր ամենաշատը անհամ քրիստոնյա մարդիկ։ Ինչու են այսօր ամենաշատը անհամ այն մարդիկ, ովքեր որ կրում են Աստծո անունը։ Ինչու։ Եվ այսօր իրականում այս հավատքի, հավատացյալ լինելը, այս եկեղեցի գնալը, այս խոսքը լսելը, ով որ մեկը լսում է, տեսնում է սա հավատացյալ է, ասում է, օй, ասում է, դու գործ չունես նրանց հետ, գիտես ինչու։ Գիտես ինչու այդպես։ Որովհետև բազում հավատացյալներ փորձվել են աշխարհի մեջ եւ գտնվել են անհամ եւ անլույս։ Եվ դրա համար է, որ մարդիկ այսօր այդ ցանկություն աշխարհի հետանոցները չունեն Աստծուն գալու։ Դրա համար է, որ այսօր այս շարքերում ընդամենը 15 հոգիներ են նստած, եթե կան, այդ կան, չկան։ Դրա համար է, որ մարդը վախենում է այս դուռը բացի, որովհետև համեմատություն է բերում աշխարհի մարդը, աշխարհի մեղավորը եւ ասում է. Սա է հավատացյալ Աստծո խոսք լսողը, լակում է, լափում է, սա է հավատացյալ Աստծո խոսք լսողը, խաբում է, ստում է, ատում է, անիծում է։ Եվ այսպես դառնում է հավատքի կյանքը մի անտանելի բան, որ ոչ դու ես լուսավորված, ոչ էլ թույլ ես տալիս դիմացինդ լուսավորվի, ասում է, բանալին երկնքի ձեռքդ ես պահել, չես մտնում, բայց նաև չես էլ թողնում, որ ուրիշը մտնի։ Սա է մեր կյանքը քրիստոնյա այսօր։ Բայց ես ուզում եմ մեծն սիրով, որ մենք հասկանանք այն քառանկյան սիրո
իրական լինելը, որ մենք կարողանանք այսպիսի սիրով կառույց լինել մեկս մեկի հանդեպ, ոչ թե մեկս մյուսիս ուտենք, վերջացնենք, կծոտենք եւ իրարու մեջ վերջում վերջանանք, ոչ սիրելիս, այսպես չէ քրիստոնյա վայրի կյանքը։ Նրա ամեն մի մարդու, քրիստոնյա մարդու ամենաբարձր գրավականը սիրո աստիճանն է։ Եթե դու քո մեջ սեր ունեցար եւ մեկը զգաց եւ տեսավ այն սերը, եթե դու քո մեջ մարդ ունեցար սերը Քրիստոսի, այդ տեսնվելու է։ Դու այն չես կարող ծածկել, դու այն չես կարող թաքցնել, գիտես։ Սերը մարդու դեմքից է երևում, մարդիկ։ Սերը մարդու աչքերից է երևում, սերը մարդու առաջի բառից է երևում խոսալու։ Վերջինս այն 4 սիրո անկյունները իրար կցելով, կառուցելով հորիզոնական եւ ուղղահայաց գիծ, մենք հասկանում ենք մի շատ կարեւոր բան, որ սատանայի համար այլևս չի մնում ոչ մի տարածք ներխուժելու։ Տեսնում եք, սիրելիս, սա աշխարհն է, դրսում աշխարհն է, դրսում շներն են, եւ մենք այս գծով ցանկապատել ենք մեր քրիստոնյա էությունը եւ մենք բնակվում ենք այս 4 սիրո պատվիրանների մեջ։ Սիրիր քո Տեր Աստծուն, քո ամեն սրտով, որդի Աստծուն նաեւ սիրիր քո դրածուն քո անձի պես եւ նայիր սիրիր այն մարդուն, ով որ երբևիցե քեզ հորդորում է ապաշխարել եւ դարձի գալ։ Այո, սիրելիս, մենք ոչ մի մարդ այս աշխարհում չի կարող պարզ Քրիստոսի ձայնը լսել, որ ամեն մեկիս հետ Տերը խոսի եւ ասի, գիտես, մարդ դու մեղավոր ես եւ դու պիտի դարձիկաս։ Բայց մարդկանց միջոցով լսելի է դարձնում Տերը իր ձայնը, սիրելիս, Աստվածաշնչի միջոցով լսելի է դարձնում Տերը իր ձայնը եւ այս քառանկյուն սիրո մասին դու այսօր կհասկանաս, որ եթե իրականում դու այս պահպանել ես, եթե դու իրականում այն քրիստոնյա մարդն ես, որ դու պահպանել ես այս կառույցը, քեզ Աստծո սիրուց ոչինչ այլևս չի պակասում։ Եվ պիտի ստույգ հասկանանք, որ Աստծուն կարող ես դու դառնալ միայն Քրիստոսով, աշակերտներով, քրիստոնյա անձով, որովհետև ամեն մեկ մարդ վկայություն է տալիս իր կյանքից։ Մեկը վկայում է իր հիվանդությունը բժշկվելուց եւ մարդիկ գալիս են հավատքի։ Մյուսը վկայում է իր դաժան կյանքը փոխվելուց, մարդիկ լսում են գալիս են հավատքի։ Այն մեկին տեսնում է այն մեկը, ասում է՝ մի րոպե, սա վերջին հեշտական ալկոգոլիկն էր։ Դառնում է Քրիստոսին, փոխում է իր կյանքը, տեսնելով նրա կյանքի վկայությունը, ասում է ուրեմն այստեղ կա մի գերբնական ուժ, դա սիրո ուժն է եւ նա է գալիս Քրիստոսին։ Եվ այսպես մեկս մեկով կհասկանանք, որ մենք մարդկային հոգիներ կյանքեր ենք փրկել այս աշխարհի վրա։ Ես ասում եմ, գեթ մեկ հոգի Տեր Հիսուս, գեթ մեկ հոգի իմ մարմնի վախճանից հետո ես իմանամ երկնքում, որ խոսքը լսելուց ինքը ապաշխար է եւ դարձի է եկել։ Գեթ մեկ անց սիրելիս հասկացել է իր մեղավոր կյանքը եւ մատը պահել է իր վրա, ապրել է զղջում եւ եկել է Քրիստոսին, ես աշխարհի ամենաերջանիկ մարդը կլինեմ, որ այսքան անքուն գիշերներս գոնե մեկ մարդ ապաշխարեց եւ դարձի եկավ եւ փրկվեց։ Քրիստոսի խաչով մենք բարձրացանք վեր։ Քրիստոսի խաչով մարդիկ, եթե ուզում ես դու Աստծուն հասնել, ուրեմն պիտի խաչը ելնես։ Ես բազում անգամներ ասել եմ, որ մինչև մենք խաչ չելնենք, բացատրեմ այդ իմաստը։ Երբ որ դու այս ուղղահայաց գիծը այն խաչն է, երբ որ դու քո եսը կհանես խաչի վրա, դու կհասկանաս, որ բարձրացել ես Հիսուսի մոտ, որդու մոտ, եւ այնտեղից շատ հեշտ է կամրջով անցնել դեպի Հայր Աստվածը։ Շատ հեշտ է մարդիկ։ Մենք հենց այնպես չենք կարող Հայր Աստծուն հասնել։ Այն մեր արանքում ընկած Քրիստոսի սերն է, սիրո գրավականն է, խաչն է։ Դու պիտի ելնես այն խաչը, որպեսզի կարողանաս հասնել Հայր Աստծուն։ Մինչև դու չելնես այն խաչը, չես կարողանալու։ Այսօր այս քար անկյուն սերը մեզ բացահայտեց մի շատ կարևոր բան, որ կարող եմ ես կոչել ագապե եւ այն
Ընդհանրապես այնքան դժվար է սիրելիներ, անգամ լատիներենով է դժվար բացատրել։ Ես փորձեցի խոսքեր գտնեմ հայերենով, փորձեցի բացատրեմ ինչ է նշանակում ագապե սեր, աստվածային սեր, ինչպես կարող եմ ես այդ բառերով քեզ բացատրել, բայց ինչու ես, եթե Աստվածաշունչը տեղը տեղին կբացատրի քեզ հիմա այդ սիրո կարևորությունը։ Ագապե սերը այս սերն է, տանը կարող ես ամբողջ 13-րդ գլուխը կրտալ։ Եթե մարդկանց եւ հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունեմ, ես եղա ձայն հանող պղինց կամ հնչեցնող ծնցղայ։ Եվ եթե մարգարեություն ունենամ եւ գիտենամ ամեն խորհուրդները եւ ամեն գիտությունը, եւ եթե ամեն հավատքն ունենամ, ուշադիր եղեք, մինչեւ սարերն էլ տեղափոխելու, բայց սեր չունեմ, ոչինչ եմ։ Եվ եթե իմ ամեն ապրանքները աղքատներին ուտեցնեմ եւ իմ մարմինը մատնեմ, որ այրվի, բայց սեր չունեմ, ես ոչինչ օգուտ չեմ ունենա։ Ինչ է ագապե սերը, որն է ագապե սերը, կասեմ հիմա։ Սերը երկայնամիտ է, քաղցր է, սերը չի նախանձվում, չի գոռոզանում, չի հպարտանում, չի լրպանում, իրը չի որոնում, չի գրգռվում, չարը չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, բայց ուրախանում է ճշմարտության հետ։ Ամեն բանի դիմանում է, ամեն բան հավատում է, ամեն բանի համար հույս ունի եւ ամեն բանի համբերում է։ Սերը երբեք չի վերջանա։ Ես շարունակում եմ, այն գրված չէ հիմա։ Եթե մարգարեություններ կան, կխափանվեն, եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն կխափանվի, որովհետև փոքրից շատ է գիտենք եւ փոքրից շատ է մարգարեանում ենք, բայց երբ որ կատարյալը գա, այս փոքրից շատ են կխափանվի։ Երբ որ ասում է երեխայի պես էի խոսում, երեխայի պես էի մտածում, երեխայի պես էի համարում, բայց երբ որ մարդ եղա, այն երեխայնության բաները խափանեցի, որովհետև հիմա հայերու մեջ օրինակով ենք տեսնում, բայց այն ժամանակ դեմ առ դեմ։ Հիմա փոքրից շատ է տեղյակ ենք, բայց այն ժամանակ այնպես կգիտենամ, ինչպես գիտեցված եմ, ապա ուրեմն մնում է հավատքը, հույս, սեր, այս երեքը եւ սրանից ամենամեծը ինքը սերն է։ Սեր։ Սիրելիս, այս ինչ դու լսեցիր, կարող ես տանը ավելի խորը նստել կարդալ, սա ագապե սիրո բնությունն է, սա ագապե սիրո բնավորությունն է, սա է Հայր Աստվածը, որ ինքը անկախ ամեն ինչից, թե որքան ենք մենք չարաճճի զավակներ խաղում նրա գլխին, բայց մեկ նա ներում է, տալիս է մեզ հնարավորություն ապրելու, ապաշխարելու, բայց ել եմ ուզում կրկնեմ, այս սխեմայից դուրս գտնվող ինչ որ մեկը չի կարող երբեք ասի, որ նա սիրել է իր Տեր Աստծուն։ Ինչու, որովհետև քառանկյուն սերը կառուցված է միայն ու միայն սիրո հիմքի վրա, Հայր Աստված, Որդի Աստված, աշակերտ եւ քրիստոնյա։ Եվ այս քառանկյուն սիրո հիմքը մեզ տանում է վերջինս, տեսնում եք տառերը։ Ես ուզում եմ, որ սա ուղղակի ինձ հայտնի արեց Տերը, ես ուզում եմ, որ այն սխեման, ինչ որ մենք սիրո սխեման կառուցված մենք հասկացանք այսօր, ուզում եմ ասել, եւ երբ որ գնում է հորից դեպի որդի, դառնում է Գ եւ գալիս է հորից դեպի քրիստոնյա անորից եւ գալիս է Հիսուսից դեպի աշակերտ Բ եւ վերջում գալիս է քրիստոնյայից դեպի աշակերտ Է եւ սա վերջին սիրո գաղտնիքն է։ Այս քառանկյան սիրո մեջ բնակվում է ագապե սերը եւ մենք հասկանում ենք, որ միայն աստվածային սիրով, միայն երկնային սիրով մենք կարող ենք տեղ գտնել այդ տաք եւ հրաշալի գրքի մեջ ագապե սերն է դա։ Ագապե սերը, որ կաշտացինք, անկախ ամեն ինչից ով ես դու, անկախ ամեն ինչից ինչ ես դու, ինչ ես գործել քո կյանքում, սպանել ես տասնյակից ավելի երեխաներ, բռնադատել ես կանայք կամ հեշտական սերիայով սպանել ես մարդկանց, սիրելիս, Աստծո սերը ներում է ամեն բան, երբ որ մարդ իրական զղջում է ապրում,
եւ դառնում է իրական քրիստոնյա։ Ես ասեմ քեզ, այս իրականը ինչու եմ ես միշտ նշում։ Ես կարող եմ լինել ոմն մեկը, որ զղջում ապրեմ, դառնամ քրիստոնյա, նորից մեղ գործեմ, նորից զղջամ, նորից մեղ գործեմ, նորից զղջամ, նորից մեղ գործեմ եւ այսպես ամբողջ մի աշխարհում երկրվատրված ինձ հնարավորություն եւ կյանք, այսպես ապրեմ ինչեւ իմ վաղճանը, բայց ինչ ես կարծում։ Ինչ ես կարծում Տերը կների դա։ Չեմ կարծեմ արդիկ։ Հերիք է, հեքիաթացնեք իրական խոսքը, հերիք է դարձնենք Աստվածաշունչը, պատմական մի գիրք ու փակենք դնենք կողքի։ Եկեք հասկանանք, որ Աստված տվել է մեզ ամեն մի հնարավորություն, Աստված տվեց իր որդուն, որդին տվեց իր Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին ուղարկեց իր աշակերտներին, աշակերտներով ստեղծվեցին քրիստոնյաները եւ քրիստոնյաներով ամեն ինչը այս աշխարհում կառույցն է, հիմքն է ու կառույցն է ինքը։ Իսկ եթե դու քրիստոնյա ես, դու պիտի այդ կառույցի մեջ տեղ գտնես։ Ամեն, ինչ որ մեկը կարող է հասկանա եւ ասի ամեն, որ սիրուց դուրս չկա, դու չփորձես քո մարմնավոր սիրով սիրել Աստծուն, դու չփորձես քո սուտ ընշուրջներով պաշտել ու աղոթել Աստծուն, բայց կյանքը չփոխվի։ Եթե կյանքը չփոխվեց, ուրեմն դու Աստծուն երբեք էլ չես սիրել, մարդ, այո, ես նորից բարձրաձայնում եմ, եթե քո մեղավոր կյանքը չփոխվեց, դու Աստծուն երբեք չես սիրել։ Մենք փոխվում ենք Տիրոջը սիրելով։ Ես փոխվել եմ Քրիստոսի սիրո համար։ Ես չեմ փոխվել, որ Քրիստոսն ինձ սիրեց, այլ փոխվել եմ, որովհետև Տիրոջը սիրում եմ ամեն ինչից վեր։ Տիրոջը սիրում եմ կյանքիցս առավել։ Տիրոջը սիրում եմ աշխարհի ամեն ինչկերից, ամեն հոգիներից ու ամեն կուռքից առավել եմ սիրում։ Տիրոջը սիրում եմ Աստվածներից, Աստվածն է նա, այդպես եմ սիրում։ Իսկ այդ սերը ամեն մեկից կօգնի, որպեսզի մենք դառնանք կատարյալ աշակերտ եւ կատարյալ քրիստոնյա։ Ամեն։ Փառք ես Տեր Հիսուս։ Շնորհակալ եմ քեզանից Հայր իմ Աստված այսօրվա խոսքի համար, որ դու տվեցիր մեզ հասկանալու իրական քարանկյան սիրո հասկացողությունը, որն է ագապե սիրո հասկացողությունը, որ մենք չաշխատենք մեր երկրավոր սիրո վրա, այլ աշխատենք մեր հոգևոր եւ սրտի սիրո վրա։ Եվ այսքանով սիրելիներ, վերջին երկով վերջացնում ենք վերջին երկով։ Աստվածային սերը, ագապե սեր, երկնային սերը, անսասան սերը, հավիտենական սերը։ Երբ քայլում եմ մոլորված այս մահվան շոկի ձորում թվում է թե ելք չկա հույսը սերավար թե համարում մոտիկ բարեկամ ինձ թողեցի հրացա և խիստ ոտեր իմ արդիկ նույնիսկ թշնամի դարձա բայց կարամ եկը, որ ինձ սիրեց, իմ բոլոր մեղքերներս, նրանուն է Հիսուս։ Անկացեին ոտքի հանեց, մեռածեի կենդանացրեց, պարգևեց աչքերիս լույս։
Բայց կարա մեկը, որ ինձ սիրեց, իմ բոլոր մեղքերը ներեց, նրա անունն է Հիսուս։ Անկած էինա ոտքի հանեց, նրա ծեյք կենդանացրեց, պարգևեց աչքերիս դուրս։ Լսիր բարեկամ, թե բոլորը լքեն է քեզ, թե ծնողները տնական, արհամար են ատեն է քեզ, կանչիրը միայն Հիսուսին, ճշմարիտ կյանքի հույսին, այն ժամը դու կհամոզվես և սրտանց կաղաղակես, բայց կարա մեկը, որ ինձ սիրեց, իմ բոլոր մեղքերը ներեց, նրա անունն է Հիսուս։ Անկած էինա ոտքի հանեց, մեռածեի կենդանացրեց, պարգևեց աչքերիս դուրս։ Բայց կարա մեկը, որ ինձ սիրեց, իմ բոլոր մեղքերը ներեց, նրա անունն է Հիսուս։ Անկած էինա ոտքի հանեց, մեռածեի կենդանացրեց, պարգևեց աչքերիս դուրս, պարգևեց աչքերիս դուրս։ Այո, սիրելիս, այո։ Ուզում եմ ոտքի կանգնեք։ Ուզում եմ այս փոքր աղոթքով սիրելիներ վերջացնենք։ Փակիր աչքերդ և Տիրոջ խնդրիր մի կարևոր բան։ Հայր Աստված, դու ագապե սիրո հիմքն ես և շինությունը։ Քեզանով է ամբողջ աշխարհը սիրով լցված։ Քեզանով է ամբողջ աշխարհը լցված լիությունով և երջանկությունով, Տեր, միայն քեզանով, ով ունի քեզ, Հայր, ունի նաև սեր, ով ունի քեզ, Հայր Աստված, ունի նաև քո որդուն, ով ունի քո որդուն, նա ունի հավիտենական կյանք։ Եվ ես ուզում եմ, որ մարդ հասկանաս դու այսօր, որ քո հավիտենությունը չի կարող կառուցվել կեղծավոր հավատքի հիմքի վրա։ Քո հավիտենությունը կարող է միայն կառուցվել սիրո հիմքի վրա։ Եվ ես ուզում եմ, որ այսօր ամեն մի քար քո փեշից դու բաց թողնես, ապրես քո կյանք այս երկրի վրա, ապրես Քրիստոսով։ Քրիստոսը քեզ երբեք չի խանգարում ապրել։ Ուղղակի Քրիստոսը քեզ ասում է մեկ կարևոր բան. դուստր, զավակս, որդիս, ապրիր ինձանով, որպեսզի դու ունենաս երջանիկ մի կյանք։ Եվ ես ուզում եմ, որ այսօրվանից հետո սկսես դու հասկանալ, որ ամեն մեկ քայլդ քրիստոնյա մարդ Հիսուսի այրունով է ստեղծված, որ դու ամեն մի քո քայլի համար տաս մեծ պատասխան
Քանզի եթե սիրեցիր Տիրոջը, անգեղծ եմ ասում մարդ, եթե դու սիրեցիր Հիսուսին, դու այլևս չես կարող մեղանչել։ Եթե դու սիրեցիր Հիսուսին, դու այլևս չես կարող չարանալ։ Եվ ես ուզում եմ, որ ամեն մեկս այստեղ օնլայնում հասկանա այսօր Քրիստոսի սիրո գրավականը, քո սիրո ճանապարհն է, սիրելիս, դու պիտի անցնես այն, դու պիտի անցնես այն քառանկյուններով, դու պիտի անցնես այն շինություններով եւ դու պիտի հաստատվես, ավելի լավ է հաստատվիր այսօր, մի ձգձգիր, մի ունայնացրու կյանքդ ունայնության մեջ, քանզի Սողոմոն թագավորն ասեց, այս աշխարհում ամեն բան ունայն է, ես էլ եմ ունայն գտնում, եւ միայն ու միայն Քրիստոսով կարող ես դու լինել երջանիկ, խորհուրդ կտամ, ընդունիր նրան քո կյանքի մեջ, ընդունիր նրան քո կյանքի մեջ, քո կյանքի Տերը եւ Փրկիչը, եւ ապրիր նրա հետ, եւ կտեսնես, թե որքան երջանիկ նա կանե քեզ, թե որքան խաղաղություն դու ձեռք բերես նրանով։ Ես ուղղակի հորդորում եմ քեզ, ապրիր Քրիստոսով, սիրիր նրան, քանզի նա դեռ քեզ վաղուց է սիրել մարդ։ Ամեն։ Տեր իմ Աստված, շնորհակալ եմ քեզանից Տեր Հիսուս, շնորհակալ եմ քո ագապե սիրո համար Հայր, շնորհակալ եմ քո որդի Հիսուս Քրիստոսի համար Տեր, շնորհակալ եմ քո Սուրբ Հոգու համար, որն այստեղ այս վայրում է, եւ ամեն ժամանակ ուզում եմ փառքը, պատիվը, գոհությունը լինի միայն քեզ եւ քոնը, Հայր, որդի եւ Սուրբ Հոգի անունով, թող որ ամենք այստեղ ասեն, ամեն, ամեն, փառք քեզ մեր Տեր Հիսուս, փառք քեզ։